Hoogsün. Aprilik san inna. Ez gidek vurdurunk. Aştarakum. Fizgaradukna. Fizikakan hetazotutyunneri institut. Ուսենց տներ են կոտեջների տիպի, իրար նման ամբողջ տարածքում, այս ուղությամբ նույննա, ստեղ աշխատակիցներ են ապրում, Կոնկրետ ես եկել եմ իմ ամենամտերիմ ընկերոջ ծնունդն այսօր, Դավիթ Սարգսյան, Google-ում որ գրեք, կիմանաք ում մասին է խոսքը, Ես ինչ Դավիթին գիտեմ, ինքը մի ակնթարթ անգամ իր գործը չի կանգնացրել, միշտ գործը արել, ֆիզիկոս։ Ես ճանապարհով ամեն օր գնում եմ գործի։ Ճանապարհին խորենին հանդիպեցինք, հոյ Յակոբ տղայա, են կովերը պարզվեց Իրաննա, ժղայնացավ, ասեց, կովնա կարևոր, թե կովի տերը, ուր ես կովին նկարում, հիմա խորենը միատ ուզում է իր աղջիկը Բելգիայում է, ինչ ես ասում աղջիկատ? Նարա ջան, ես քավը տանեմ, բոլորս ասենք քաշը քաշը բարիվում ենք, ես մեծ աղբուր հետը մենք նկարվում ենք։ Եղավ Խորեն ջան, ձեր քաշելությունը կկա, ես գալու ամսվա մեջ մենք իրար հետ կուտենք, խմենք ու կհանդիպենք, հանդիպենք, այն մոզիկը իրանց համար պահել են, որ մորտենք կուտենք խմենք։ Այսա Նարա ջան պահել է Վաֆան, ընդ որում ասեմ Վաֆան համոզված է, որ դուք ստեղ եք ապրելու, գնաց Խորենը։ Մի ռոպե մեջքից հետևը ցույց տամ, այս է ինստիտուտը Դավիթենց, ստեղից սկսվում է, գնանք են մեջտեղը, ու գիտեք ինչ պետք է ասեմ, Փառք Աստծո, ինստիտուտում գտնվեցին մի քանի Դավիթի նման մարդիկ, իրանց գործին սիրահարված, ու այդ ծանր տարիները անցկացրեցին իրանց հիմնարկում, այդ Տեր Միքայլյանի նկարն էլ չէր լինի, ինստիտուտն էլ երևի չէր լինի, գործն էլ չէր շարունակվի, եթե այս տղաները չլնեին իրանց գործին սիրահարված մարդիկ։ Այսա նայեք, այստեղ 68-ից 2004 թիվը աշխատել է ինստիտուտի հիմնադիր տնորեն ակադեմիկոս Միքայել Լեոնի Տեր Միքայլյանը։ Դավիթի կարելի ասել առաջի ուսուցիչը, Արա Լեռնա, ու Արագացը, ասեմ, որ այսօր որոշ բնակավարներում միջազգային ճանաչում ունեն,
ինստիտուտը, ինստիտուտում կատարված աշխատանքները ու արտասահմանից միջերես որ գալիս են ուղակի ապշած են որ այս սուղ պայմաններում սենց ֆանտաստիկ գործեր է կատարվում մեր բակը կինոն հիշում եք որտեղ էր նկարած այդ բակում է Դավիթը ծնվել ու ամբողջ ժամանակ ապրել ինստիտուտը կոչվում է ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտ պլատանները ստեղել են գլուխ պահում հլևոր կողքերի ծառերը արդեն սենց ծաղկել են իսկ սրանց էջ վեջը չի այս տանն էլ ապրում է ինստիտուտի կողքը իմ մոտիկ ընկերը Դավիթ Սարգսյանը իսկ դուք ասում եք Սեր, Տարոն, ամեն մարդ պետք է իր գործը անի։ Ու ես կարծում եմ Դավիթին իր գործը անելու մեջ ոչ մեկը չի կարող խանգարի։ Այսքան խոսացի, երևի կարելի է միատել Դավիթին ցույց տալ։ Հոտարապես սենց, ես էլ Դավիթ հետ։ Լավ մնաք, ստես ինձ ես։ Հա, ես էլ Անահիտն է երկել։